Ազատության տաղավարում այս պահին հյուրընկալել ենք առողջապահության նախարարության բժշկական տեխնոլոգիաների և մարդասիրական օգնության համակարգման բաժնի պետ Մարինե Հարությունյանին, բարև ձեզ, Տիկին Հարությունյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Նախ, ո՞րն էր պատճառը, որ կառավարությունը հիմա մասնակիորեն կասեցրեց որոշման կիրառումը։ Նախ տեղյակ պահեմ, որ 2017 թվականի նոյեմբերի 9-ին կառավարությունը որոշում ընդունեց դեղերի դեղատոմսով դուրս գրվող դեղերի դուրս գրման, բաստողման և հաշվահման վերաբերյալ, որը ըստ ժամանակացույցի պետք է գործի 2018 թվականին, ուժի մեջ էր մտնում արդեն գործունեությունը, սկսվում էր փետրվարի 28-ից սույն թվականի, և նախատեսվեց, որ տվյալ որոշումը կգործի ըստ ժամանակացույցի։ Երեկվա կառավարության նիստով հաստատվեց արդեն ժամանակացույցը, թե ինչպես պետք է գործի, սակայն առողջապահության նախարարության կողմից վերջին մեկ ամսվա ընթացքում նշվում է, թե ինչ, որ խմբի դեղորայքն են, որոնք կմտնեն այդ ժամանակացույցի մեջ կընդգրկվեն։ Տեղեկացնեմ ձեզ և հանրությանը, որ մարտի 1-ից արդեն բոլոր այն հակաբիոտիկները, հակավարակային դեղերը, դրանց շարքին են պատկանում հակավիրուսային դեղեր, հակաբիոտիկներ, հակաբակտերիալ դեղեր, դրանք արդեն մեր դեղատներից դուրս կգրվեն միայն դեղատոմսի առկայության դեպքում, և նաև հոգեմետ և հսկվող դեղերը նորից դեղատներից դուրս կգրվեն դեղատոմսի առկայության դեպքում, կբացթողնեն։ Իսկ հուլիսի 1-ից բոլոր ներարկման դեղերը, որոնք, այսինքն մարդու օրգանիզմ, ոտք են գործում ներարկման, ժողովրդի մեջ տարածված սրսկման միջոցով։ Հոկտեմբերի 1-ից արդեն մեր երկրում բոլոր այն դեղերը, որոնք պետական գրանցամատյանում գրանցված են որպես արդեն դեղատոմսով դուրս գրվող, դեղատներից կբաստողվեն դեղատոմսի առկայության դեպքում։ Ասեմ, որ մեր երկրում գրանցված է մոտ 4700 անվանում դեղ, որից 3600-ը դրանք դեղատոմսով դուրս գրվող դեղերն են, մնացած 1100-ը դրանք ոչ դեղատոմսով դուրս գրվող դեղերն են։ Այս պահին 3600 դեղ ունենք, որոնք 4700 դեղ ունենք, որից 3600-ը դեղատոմսով են, իսկ 1100-ը դրանք ոչ դեղատոմսով դեղորայքն են։ Ասեմ, որ այդ ոչ դեղատոմսով դեղերի ցանկին են պատկանում մղսացության, հարբուխի, հակաալերգիկ դեղեր, բոլոր քսուկները, և դա իրենց ներկայացնում է բավականին լայն ասարտիմենտ դեղորայքի, որոնք մեր բնակության կողմից օգտագործվում են, և այն բոլոր ջերմիջոցինողները, մղսացության համար դեղերը, ցավազրկողները, որոնք մեր բնակության կողմից լայն կիրառում ունեն, և մտավախություն ունեն, որ գիշերը հիվանդի մոտ կառաջանան որոշակի խնդիրներ, ջերմությունը կբարձրանա, ցավեր կունենան և այլն, և չեն կարող արդեն դեղատներից ձեռք բերել, ուզում եմ ասել, որ դա սխալ է, դրանք այդ դեղերը բոլորը գտնվում են ոչ դեղատոմսով բաստողող դեղերի ցանկում, և հիվանդը առողջական խնդիրներ ունենալու դեպքում, մսացություն, գլխացավ և ալերգիա և այլն, կարող է դիմել դեղատոմ և ահա դեղատոմսի գնել այդ դեղը ձեռք բերել։ Պես Տիկին Հարությունյան, դուք նման պնդում եք անում, մինչդեռ մեր հարցումը քաղաքացիների շրջանում ճիշտ հակառակն է ցույց տալիս։ Մենք հատված ենք ունենք նախկինում մեր ցուցադրած ռեպորտաժներից մեկից, երբ քաղաքացիները նման իրավիճակ են ներկայացնում, ես հիմա առաջարկում եմ դիտել, լսել և այնուհետև վերադառնալ արձագանքելու համար։ Ասենք հիմա ճնշումս բարձացել է, ուզում եմ մի հատ, բայց դեղատոմ չունեմ, ուրեմն մեռնեմ, հա, պետք է գնամ մի 5600 հազար էլ տամ, որ մտնեմ բժշկի մոտ, որ դեղ նշանակ տան, դեղատոմստա։ Չէ, ես պոլիկլինիկա շատ քիչ եմ գնում, հազարից մի անգամ։ Հիմա բայց ստիպված եք գնալ։ Բայց ստիպված, որտև չունեմ դեղատոմ։ Ես այն պոլիկլինիկան, սոված եմ մնում, հատ չեմ կարող առնել, հերիք ա… Կիրակիա շապատուրա, ես չեմ կարող գնալ, ասենք դեղատոմս վերցնեմ, իսկ հիմա հարց առաջանում, եթե այդ հասարակմանի համար ես պետք է սպասեմ, մի երկու սպասեմ, մինչև պոլիկլինիկան լացվի, մինչև գնամ, ես դեղատոմս վերցնեմ, որ գնամ դեղ գնեմ։ Պոլիկլինիկայում ինձ ասացին, որ շաբաթ կիրակի չունեն հերթապահբժիշկներ, կարող ենք դիմել շտապօգնությանը։ Շտապօգնությանը զանգեցի, հարցնելով արդյոք իրավունք ունեն դեղատոմս դուրս գրելու, թե ոչ։ Ինձ ասացին, որ այդ իրավունքը չունեն, գնացի առաջին հիվանդանոց, ասացին, որ իրենք չունեն հերթապահ թերապևտ, ասացին, որ դե ոչինչ, կգա երկու շաբթի օրը և դուք կարող եք հանգիստ դիմել պոլիկլինիկայի բժշկին։ Մինչ այդ ես իհարկե նաև զանգում եմ նախարարության թեժ գծին, որը չէր պատասխանում, երկու օր շարունակ նախարարությունը զանգեցին պոլիկլինիկա, ի վերջո գտնվեց բարեսիրտ բժշկուհի, որն ասաց, ես պատրաստ եմ գալ այցելել ձեր հիվանդին, եթե դուք ինձ մեքենայով տան ուղեկցեք ձեր տուն։
Ազատության տաղավարում զրուցում ենք առողջապահության նախարարության բժշկական տեխնոլոգիաների եւ մարդասիրական օգնության համակարգման բաժնի պետ Մարինե Հարությունյանի հետ։ Տիկին Հարությունյան, լսեցինք քաղաքացիների բողոքները, նրանցից մեկը նշում էր, որ ճնշման խնդիր ունի եւ համապատասխան դեղը չի կարող ստանալ մինչեւ պոլիկլինիկա չայցելի, իսկ մյուսը հեռախոսով հաղորդող կինը խոսում էր իր ամուսնու մասին, թարախային անգինայի դեպքում ցանկացել էին դեղ գնել եւ պարզվել էր, որ դրա համար դեղատոմս է անհրաժեշտ եւ լսեցիք, թե ինչ ինստանցիաներով է փորձել ներկայացնում եմ մի դեղատոմս, որտեղ դուրս կգրվի, այ օրինակ մեր քաղաքացու կողմից նշված ճնշում ունեմ, քաղաքացին տարին երկու անգամ հակագեր ճնշումային դեղը ստանալու համար պետք է այցելի բժշկին, որպեսզի բժիշկը ճիշտ դեղորայքը ընտրի, համապատասխան դոզավորումը, դեղաչափավորումը եւ այլն բուժման ընթացքին հետեւի հիվանդության, եւ քաղաքացուն կտրամադրվի 6 ամսվա դեղատոմս, եւ քաղաքացին այլևս ստիպված չի լինի 6 ամիս շարունակ այցելել պոլիկլինիկական ծառայություն ամեն անգամ իր ասելով դեղորայք գնելու համար։ Ուղղակի կդիմի դեղատոմ, դեղատոմսով դեղատոմը կբաց թողի համապատասխան քանակությունը նշելով կտրոնի համապատասխան հատվածում, կտրոնը կկտրվի և կպավի դեղատանը, իսկ դեղատոմսը կվերադարձվի հիվանդին հետագա ձեռքբերման նպատակով։ Մյուս դեպքում, եթե քաղաքացին ունի թարախային անգինա ասվածը, դա բավական լուրջ հիվանդություն է, որը համապատասխան բժշկի հետազոտության, խորհրդատվության եւ մի շարք հետազոտությունների անցկացման կարիք ունի, այսինքն մեր բնակության շրջանակներում լայն կիրառում ունի ինքնաբուժությունը, երբ որ ունենք որոշակի հիվանդություններ, մենք ինքներս ենք որոշում ինչ դեղորայք գնել, այդ թվում նաեւ հակաբիոտիկներ, գնում ենք դեղատուն, դեղագործին կամ ավակ բուժքրոջը, եթե կամ այլ ծանոթ բարեկամին կամ համացանցի միջոցով տեղեկանալով որևիցե դեղի մասին, գնում ենք եւ ձեռք ենք բերում հենց հետազոտություններ անցնելու։ Բայց այս կինը փորձել է դիմել պոլիկլինիկա։ Պոլիկլինիկական հետազոտման կարիքը, եթե դիմել է պոլիկլինիկա եւ պոլիկլինիկան, բոլոր պոլիկլինիկաները ունեն հերթապահ բժիշկներ, եթե պոլիկլինիկական ծառայությունը մերժել է եւ ասել է, որ սա հիվանդանոցային է, միգուցե ուղեգրել է, ես չեմ կարող հիմա այսպես ցես ասել, թե ինչ խնդիր է առաջացել, եթե պոլիկլինիկական բժիշկը հետազոտություններից հրաժարվել է կամ դեղատոմս դուրս գրելուց հրաժարվել է, դա այլ խնդիր է, ուրեմն ուղեգրել է հիվանդանոց, այսինքն հիվանդի վիճակը ավելի լուրջ է եղել, քան հիվանդը ինքը պատկերացնում է։ Մնացած այլ դեպքերում, ձեր կողմից նշում եմ, եթե շտապօգնության բժիշկը մենք չենք կարող դուրս գրել, ասեմ, որ այս կարգով բոլոր բժիշկները կարող են, որովհետև սահմանափակում չկա դրված, ով կարող է դուրս գրել դեղատոմս, բոլոր բժիշկները կարող են դուրս գրել դեղատոմս։ Այս ամբողջ պատմությունը արդյոք ցույց չի տալիս, որ համակարգը դեռ պատրաստ չէր անցմանը, որովհետև ստացվում է, որ բժիշկները անգամ իրենք տեղեկ չեն եղել, որտեղ շտապօգնությունից մարդուն կոնկրետ ասել են, որ իրենք չեն կարող դա անել։ Քաղաքացիները բավականաչափ իրազեկված չեն, պոլիկլինիկաները բավականաչափ իրազեկված չեն, անգամ բժիշկները չգիտեն ինչ կարող են անել, ինչ չեն կարող անել։ Դեղատները նշում են, որ իրենք չունեն ցանկ, որով կարող են որոշել, որ դեղն է դեղատոմսով, որը ոչ։ Ասեմ, որ այս գործընթացը երբևիցե կանգաղ չի ունեցել, սա եղել է շարունակական կան գործընթաց, որովհետև բոլոր դեղերը, որոնք մեր երկրում գրանցված են, եւ նաեւ գրանցվելու ժամանակ գրանցում է դեղի դեղատնից բաց թողելու կարգավիճակը, որը մշտապես եղել է, մշտապես մեր երկրում դեղերը գրանցվում են եւ նաեւ գրանցում է դեղի կարգավիճակը դուրս գնման դեղատնից, եւ նաեւ մենք ունեցել ենք դեղատոմսերի հաստատված ձևը, դեղատոմսերի նախարարի հրամանով նորմատիվ, սակայն այս կարգով փոփոխություն, այդպիսին ասված նորություն համարյա թե չկա, ավելի պահեցված, ավելի ջուրինացված կարգ է։ Այժմ մենք ուղղակի վարչական իրավական խախտումների օրենքում կատարել ենք փոփոխություն եւ սահմանել ենք տուժե, տուգանքներ եւ բժշկի եւ դեղագործի դեղագետի համար, եթե դեղատոմսով դեղը դուրս կգրվի ոչ դեղատոմսի վրա։ Այդ դեպքում, այսինքն ձեր կողմից նշված, որ սա պատրաստ չենք եւ նորություն է, այստեղ ոչ մի նորություն մենք ունենք, սա միշտ եղել է, սակայն չի գործել, քանի որ մենք վարչական տուշեր եւ տուգանքներ չենք ունեցել։
Ասեմ, որ համակարգը պատրաստ է սրան, Չապատության նախարության կողմից լայնամասշտաբ եւ լայնածավալ մենք աշխատանքներ ենք տեղեկատվական կատարում եւ շնորհանդեսներ եւ առանցին մասերում եւ բժշկական հաստատություններում բժիշկ մասնագետների համար, դեղագործների, դեղագետների համար, ասեմ նաեւ որ դեղատների լիցենզավորման կարգի մեջ պարտադիր պայման է դեղատոմսով դուրս գրվող եւ պետական գրանցամատյանի առկայությունը դեղատներում եւ նրանք լիցենզավորման ժամանակ պարտադիր պետք է ունենան այդ գրանցամատյանը ցանկեր առանցին, որպեսզի ստանան լիցենզիա։ Եթե չունեն, դա հիմք է հանդիսանում լիցենզիա չտրամադրելու համար, այսինքն դեղագործի, դեղագետի բժշկի համար սա նորություն չէ, սա մեր կրթական ծրագրերում կա, սա մեր մասնագիտության որոշակի մասն է, դեղատոմսից օգտվել, դեղատոմս դուրս գրել, դեղատոմսով դեղը բաց թողել։ Այլ հարցը, որ մենք սա չենք կիրառել, այ հենց դրատիկին հարցը, ինչի որոշված այս կարգը կիրառել, սա արվում է նրա համար, որպեսզի բնակչություն ինքնաբուժությամբ չսպաղվի եւ դիմի բժշկի, արվում է նրա համար, որպեսզի դեղատները վերահսկվեն, որն էր պատճառը, որն էր մտահոգությունը, որ սկսվեց կիրառվել այս որոշումը։ Առողջապահության նախարարության կողմից ուսումնասիրվել է մեր ընդհանուր հանրության առողջության վիճակը եւ ինչպես նաեւ միջազգային փորձը։ Մենք բավականին մտահոգիչ թվեր ունենք ինքնաբուժության մասով եւ ունենք բժշկական սխալների մասով, ունենք բաց թողված հիվանդություններ, այսինքն հիվանդը ունի լուրջ հիվանդություն, ցանկալի սիմպտոմատիկ ցավ, ջերմություն ունենալ դեպքում զբաղվում է ինքնաբուժությամբ, դիմում է դեղագործին, վերցնում է որոշակի ցավեր, որտեվ լուրջ հիվանդությունների, որոշակի լուրջ հիվանդությունների ժամանակ ահաշին սիմպտոմը ահազանգող դա ցավն է լինում, ցավազրկողներ երկար ժամանակ օգտագործելով անտեսում են լուրջ հիվանդությունները եւ երբ դիմում է հիվանդ արդեն բժշկին, հիվանդը բավականին բարդացված ստադիայում է գտնվում հիվանդությունը եւ կամ բուժելը անհնար է լինում կամ բավականին լուրջ դեղեր են հարկավոր լինում դեղ հիվանդությունը բուժելու համար։ Ելնելով հանրային առողջության շահերից, առողջապահության նախարարությունը որոշում կայացրեց, ինչպես նաեւ սա 2016 թվականին ազգային ժողովի կողմից վավերացրած դեղերի մասին նոր օրենքը, որով հստակ սահմանված է այս ամբողջ կարգի սահմանելը, որոշում կայացնել եւ լինել, այսինքն կարգը պետք է լինել, ձելնելով, հիմքընդունելով դեղերի մասին օրենքը։ Տեսեք, ձեր գործընկերները ներկայացնելով այս կարգի անհրաժեշտությունը նաև խոսում են այն մասին, որ բժիշկների կողմից հաճախ ուղղորդումներ են լինում դեղատոմսերում դեղի անունը գրելով, եւ հիմա միայն ազդող բաղադրիչի անունն է գրվելու այդպես, չէ՞, դեղատոմսի մեջ։ Սակայն մինչ հարցազրույցը տեսանյութում տեսանք, որ երկու դեղատոմսեր են անգամ լինում, այսինքն բժիշկը մի դեղատոմսի վրա, որը կարգով սահմանված է, ասում է մարդուն, եւ երկրորդով կրկին կարող է ուղղորդել։ Եւ բացի այդ, վարչապետը երեկվա նիստում նաեւ նշեց, որ ունեն տեղեկություններ, որ դեղատների առջև այդ դեղատոմսերը արդեն գրվում եւ տալիս են։ Ինչ նկատի ուներ վարչապետը դիտքին հարցնում եւ արդյոք հնարավոր է այս գործընթացը վերահսկել։ Վերահսկողությունը առողջապահության նախարարության կողմից կատարվել է առողջապահության համակարգում գործող տեսչության կողմից։ Ես չեմ ուզում նշեմ, որ բժշկը համապատասխան ուղղորդումներ է տանում, ուղղակի բժշկը դեղը ընտրում է ըստ իր իմացությամբ, այսինքն գիտե տվյալ դեղի բրենդային անունը, նշում է բրենդը։ Հիմա դեղագետն է ընտրելու ստացվում։ Դեղագետը չի ընտրելու, ասեմ, որ այս օրենքով եւ դեղերի մասին օրենքով եւ այս կարգով սահմանված է, որ բժշկը դեղը պետք է դուրս գրի համընդհանուր ջեներիկ անունով, այսինքն որևիցե ուղղորդումներ բժշկի կողմից, որտեղ մենք ունենք նաեւ այո հիվանդների կողմից էլ եւ նաեւ լրագրողների կողմից, որ այս կամ այն բժիշկը ուղղորդում է տվյալ արտադրողին, այս խնդիրը լուծելու նպատակով դրված այս կետը, դրույթը եղավ, որ այսուհետև բժիշկները ջեներիկ անունով դեղը դուրս կգրեն եւ դեղագետը արդեն դեղատանը արկա տեսականին ներկայացնելով հիվանդին նույն դեղի համար, նույն դոզավորման համար, ահանց խախտելու, ահանց փոխարինելու, ուղղակի բոլոր արտադրողների կողմից արտադրված դեղատանը արկա ասացիմենտը կներկայացվի հիվանդին, հիվանդն էլ ելնելով իր ֆինանսական միջոցներից ընտրություն կկատարի, որ դեղը գնի։ Իրատեսական եք դա համարում, որովհետև բժիշկը կարող է գրել եւ անգամ ոչ միայն ուրիշ թղթի վրա, այլ ուղղակի բանավոր ասել։ Այդ ուրիշ թղթի։ Իսկ ես քեզ խորհուրդ եմ տալիս այս դեղը կոնկրետ։ Դրա համար վարչական իրավախախտումների օրենքում սահմանված է տուժը եւ բժշկի համար, եթե բժշկի ձեռագրով գրված կլինի այլ թուղթ, այսինքն դեղատոմսով դեղը դուրս կգրվի թղթի վրա, թեկուզ հարակից թղթի վրա, երկրորդ օրինակի վրա, տվյալ բժիշկը կգանվի 5000 դրամի չափով ամեն դեղի ամեն դոզավորման համար, այսինքն եթե բժիշկը գիտի, որ պետք է տուգանվի, կարծում եմ, որ հաստատ
էլ չի անի նման բան, իսկ վերահսկողությունը կկատարվի առողջապահության տերցության կողմից։ Դին հարցնեն, ինչու փուլային անցում, որովհետև ձեզ գուցե հայտնի է հասարակական կազմակերպությունների այն տեսակետը, որ նախկինում նրանք հնչեցնում էին, որ չկա որևէ նորմատիվ իրավական ակտ, որը կկարգավորի այս փուլային անցումը, որն է պատճառը փուլային անելու եւ արդյոք օրենքը չի խախտվում։ Ինքը չի խախտվում, քանի որ մենք ունենք առարայության որոշում, 14-02 առարայության որոշումն է եւ 3 ունենք արդեն առարայության նիստով անցած։ Սակայն առողջապահության նախարարության կողմից տեղեկատվության համար նշվել է բազմաթիվ անգամ, որ նախատեսում ենք միգուցե նաեւ այդ մտահոգությունները, մտադրությունները ներկայացվել է հանրությանը, որ նաեւ կարող է դիտարկում ենք այս հարցը ելնելով հանրության կարծիքներից եւ այլն, ըստ ժամանակացույցի ներդնել արկա, որը եւ հասկացանք, որ ավելի ընդունելի է հասարակության կողմից, նաեւ հաշվի առնելով հսկայնությունը, որոշվեց, որ հակաբիոտիկները առաջնահերթություն կունենան, հետո արդեն կգնան ներարկման բոլոր դեղերը, հետո հոկտեմբերի 1-ից ամբողջությամբ ցանկը կդրվի շրջանառության։ Ասեմ, որ այս կարգը առողջապահության նախարարության կողմից մշակվեց, առաջարկը ներկայացվեց կառավարություն, որը ընդունվեց եւ ընդունվեց արդեն նիստով, որտեղ անօրինական այդպես խնդիրներ մենք չունենք, ուղղակի քանի որ կարգը պետք է գործեր, լայնամասշտաբ տեղեկատվություն եւ ընդհանուր նաեւ քննարկումները եղավ նաեւ հանրությանը ներգրավելով, այսինքն հանրության ավելի մեծ զանգվածներ տեղ ընդգրկելու այս քննարկմանը, դրանը նպատակը եղավ դա։ Դուք ասում եք, որ գլխավոր պատճառներից մեկը այն է, որ մարդիկ ինքնաբուժությամբ չզբաղվան եւ դիմեն բժշկի, համապատասխան բուժօգնություն ստանան, համապատասխան դեղորայք օգտագործելուց առաջ իմանան իրենց խնդիրների մասին, եւ առաջին օղակը, որտեղ դիմելու է քաղաքացին, դա պոլիկլինիկան է, իսկ քաղաքացիները բազմիցս բողոքում են պոլիկլինիկայի բժիշկների ցածր որակավորման մասին, տեխնիկական զինվածության աղքատության, այսպես ասած, մասին։ Ձեր կարծիքով ավելի ճիշտ չէր լինի նախ բարեփոխումներ իրականացնել այս ոլորտում, այնուհետև անցնել նման կարգի, որպիսի արդյունավետությունը նաև երևար այս կարգի։ Ես չեմ կարծում, որ մենք պոլիկլինիկական ամբուլատոր ծառայություններ ունենք ցածրորակ բժիշկներ, բոլոր բժիշկները չէ, որ պետք է աշխատեն հիվանդանոցային ծառայություններում, եւ մենք ունենք բավականին բարձր եւ որակավորում ունեցող եւ խելացի բժիշկներ, եւ ասեմ նաեւ, սխալ եմ համարում այն կարծիքը, որ մեր հասարակությունը չի սիրում այցելել, հաշվի առնելով մեր աշխատանքի ընթացքում ստացած նաեւ քաղաքացիների կարծիքները, ասեմ ձեզ, որ ընդհակառակը, քանի որ պոլիկլինիկական ծառայությունները ավելի մոտ են տեղակայված մարդու բնակության վայրին, քաղաքացիների կողմից ընդունված է պոլիկլինիկական ծառայությունները։ Մեր հարցերի հիմնարը ասում տիկին հարցնում, որտեղ մարդիկ նշում են, որ եթե լուրջ խնդիրներ ունեն, երբեք պոլիկլինիկա չեն դիմի, կամ եթե հավաստի դիագնոզ են ուզում, երբեք պոլիկլինիկա չեն դիմի։ Մեր երկրում բժշկի ընտրությունը ազատ է, այսինքն եթե մենք չենք վստահում տվյալ մեր տեղամասային պոլիկլինիկային, մենք կարող ենք հաշվառված լինել մի վայրում եւ դիմել այլ վայրի պոլիկլինիկա։ Իսկ եթե մենք մեր բժշկին չենք վստահում, կամ եթե ավելի վստահում ենք այլ բժշկի կամ ունենք այլ խնդիրներ, կարող ենք հաշվահվել այլ պոլիկլինիկայում, այն պոլիկլինիկական ծառայությունը, որտեղ վստահություն ունենք եւ ուղղակի այդ բժշկին ընդունում ենք։ Որևիցե մի իրավական ակտով սահմանափակում չկա, ազատ է բժշկի ընտրությունը եւ հիվանդը ինքը կարող է ընտրել որտեղից օգտվել եւ որ բժշկի մոտ գնալ։ Եվ վերջում, հոկտեմբերից քանի տեսակ դեղեր են ներգրավված լինելու այս դեղատոմսով բաց թողնողների մեջ։ Ասեմ, որ ես ասացի, որ 4700-ից 3600-ը մոտ հակաբիոտիկների շարքին են պատկանում, մոտ մի 1000-1200 անվանում, մնացյալը արդեն կլինեն ամբողջությամբ ցանկը դեղատոմսով դուրս գրվողների ցանկինը կպատկանեն եւ հոկտեմբերի 1-ից դուրս գրվեն դեղատոմսով։ Շնորհակալ եմ Տիկին Հարությունյան։ Ընդրուցակիցներ առողջապահության նախարարության բժշկական տեխնոլոգիաների եւ մարդասիրական օգնության համակարգման բաժնի պետ Մարինե Հարությունյանը։